forțăm după el. Aiu. Cântrem. Իսկ այսքս միտի որ մատից հակնեմ։ Սա միդիատրը պետք է հակնել ցուցամատին։ Եվ այն պետք է ամրացնել մատնոցով, որպեսզի չընկնի։ Ինձ թվում է պետք է ակաժները փակել։ Սոլիկը փորձում է նվագել։ Չէ, ավելի լավ է դու նվագես։ Ինձ մոտ երաժշտության փոխարեն աղմուկ է ստացվում։ Իսկ ինչ ես նվագելու։ Ես նվագելու եմ Կոմիտասի Շուշիկի ստեղծագործությունը։ Պատկերացնում, որքան դժվար է։ Անչափ շնորհակալ եմ, համոզված եմ, որ քո կատարումից հետո երեխաներն էլ ավելի սիրեցին կանոնը։ Մի անգամ ես ջազային համույթի կազմում էլ եմ կանոն լսել։ Դու երբևէ փորձել ես այդ ոճով նվագել։ Այո, իհարկե, մենք շատ ենք նվագում ջազ ոճով, եւ սոլո, եւ անսամբլեր։ Կանոնով ոչ միայն մենակատարներն են նվագում, այլ նաեւ օգտագործում են նվագախմբի կազմում։ Հիմա կլսենք կանոնի ընջողությունը երյակի կազմում։
յուրահատուկ զրնգուն հնչողություն ունի։ Ես առաջին հերթին շնորհակալ եմ իմ ուսուցչուհուն, որովհետև եթե չլիներ նա, ես չէի կարող այսքան գեղեցիկ նվագել, եւ հետո իմ շնորհակալություն եմ հայտնում իմ ծնողներին, որովհետև նրանք այնքան հետևողական էին, եւ եթե նրանք չլինեին այդքան հետևողական, ես չէի կարող հասնել այսպիսի բարձունքների։ Մեկ էլ մեր կողմից ենք շնորհակալություն հայտնում քո ուսուցչուհուն, Ծովինար Հովանիսյանին։ Երեխաներ, եթե ձեզ որևէ այլ երաժշտական գործիք է հետաքրքրում, գրեք մեզ այդ մասին, եւ մենք կփորձենք պատասխանել ձեզ հետաքրքրող բոլոր հարցերին։ Տեսնեք, թե մյուս նամակագիրները ինչ հարցեր ունեն եւ ինչ են մեզ գրում։ Բարև ձեզ, սիրելի Սոլիկ եւ Բասիկ։ Ես 4 տարեկան Ինեսան եմ։ Դրա համար էլ նամակագրում եմ մեծ քույրիկը։ Շուտով նամ մանկապարտեզում իմ հանդեսն է լինելու։ Ես այնտեղ արտասանելու եմ։ Ես իմ մանկապարտեզը շատ եմ սիրում, սիրում եմ նկարել, ու նամակիս վերջում փորձել եմ ձեզ պատկերել։ Զվարճալի ենք ստացվել։ Այս նամակը մեզ են գրում Դավթյան Դավիթը ու Մերին։ Սիրելի Սոլիկ եւ Բասիկ, ձեզ գրում են Դավթյան Դավիթը եւ Մերին։ Շնորհավորում ենք Բոդուրի Զատիկը։ Մենք այս տոնը շատ ենք սիրում, ամեն տարի բակում մրցույթներ են կազմակերպում ու այնքան հավքիթ են ուտում, որ գետինը ծածկվում է գույնզգույն կճեպներով, բայց վերջում մենք բոլորս միասին իհարկե մաքրում ենք, որ մեր ծնողները չբարկանան։ Սոլիկ եւ Բասիկ, խնդրում եմ ցուցադրեք մուլտֆիլմից որևէ երաժշտական հատված։ Արի այս անգամ ես բացեմ այս նկարազարդված ծրարը։ Ողջույն, շնորհավորում եք բոլորին, Սուրբ Զատիկը, մենք Լիլիթն ու Լարիսան ենք, սովորում ենք Գեղարվեստի վարժարանի 4-րդ և 6-րդ դասարաններում, շատ ենք սիրում հայրենի կալիքը, երկուսս էլ երազում ենք նկարչուհի դառնալ, քիչ առաջ նկարազարդում ենք Զատիկի հավքիթները, նրանց վրա գույնզգույն թիթեռներ, ծաղիկներ ու նախշեր ենք նկարել, երբ մայրիկն ու հայրիկը տեսան, այնքան հավանեցին, որ մեր նկարած հավքիթներով բնակարանը զարդարեցին ու նորերը ներկեցին։ Լիլիթ եւ Լարիսա, ձեր գունազարդած հավքիթները լուսանկարեք եւ ուղարկեք մեզ, որպեսզի ցուցադրենք հեռուստադիտող երեխաներին։